Ազատություն TV-ի ստուդիայում հյուրընկալել ենք Ժիրայր Սեֆիլյանի պաշտպան Տիգրան Հայրապետյանին, բարի ձեզ, պարոն Հայրապետյան, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար եւ պարոն Հայրապետյան, նախ ուզում եմ ճշտել, թե ինչու չէիք ցանկանում, որ այսօր դատական դեպարտամենտի աշխատակիցները ստուգեին ձեր պայուսակները, օրենքը թույլ չի տալիս, ի վերջո անվտանգության հարց կա, ինչու՞ մեր խնդիրը։ Անվտանգության հետ կապված իրենք զննություն իրականացրեցին, զննության որևէ խնդիր չկար, ուղղակի իրենք ցանկանում են խուզարկություն իրականացնել, որի իրավունքը չունեն, բացի այդ դատական օրենքով չունեն, բացի այդ դատական դեպարտամենտը շփոթում է, փաստաբանին նույնացնում է իր պաշտպանյալի հետ եւ մինչեւ այս պահը ցավալի է, բայց չի գիտակցում, որ հարթարադատության իրականացման մեջ կա դատավորը, դատախազը եւ փաստաբանը եւ որևէ մեկը մյուսից ստորադարձված չի կարող լինել եւ եթե ճիշտ ասած ես վերջինն եմ, ես երրորդ փաստաբանն էի, որ չթույլատրեցի, մինչև այդ երկու այլ փաստաբաններ չէին թույլատրել, որովհետև ասել են, ինչու դատախազներին չեք խուզարկության ենթարկում, եւ փաստորեն դատավորը, որ արտագնալիստի անում, իրեն ինչու չեք զննության ենթարկում կամ խուզարկության ենթարկում, եւ փաստաբաններին այդ նկատառումներով, այսինքն եթե օրենքը արգելում է, ապա պետք է նաեւ դատախազներին ու դատավորներին նույնպես խուզարկության ենթարկել։ Այո, միջդեռ այսօր դատարանի նիստերի դահլիճում մեկ այլ կոպիտ խախտում տեղի ունեցավ, բոլոր ներկա գտնվողների ցուցակագրում էին անուն, ազգանուն, ազնագրի տվյալներ, այսինքն Հայաստանի Հանրապետության դատարանի շենքում կոպտորեն ոտնահարվում էր օրենքը, ազնական տվյալները հավաքվում, պահվում էին, որը քյուրերեն պատժելի արարք է, եւ պարզ չէ թե ցուցակները ուր պետք է գնան, ինչի համար է դա, արդյոք ահաբեկչություն էր դատական նիստին մասնակցելու թե ոչ։ Ի դեպ, դուք ասացիք, որ արտագնա է դատավորը նիստի իրականացնում, ինչու է որոշվել հենց այդ դատարանը ապակեպատ է ի վերջո եւ նաեւ կարծես թե լուսաբանման հետ կապված խնդիրները որոշակի առաջացել։ Հավանաբար դա էլի անվտանգության նկատառումներից ելնելով, հավանաբար մենք որևէ գերավոր պարզաբանում չենք ստացել, գերավոր որևէ փաստաթղթի ծանոթ չենք, հավանաբար այդ նկատառումներից, բայց ամեն դեպքում, եթե արտագնա է, միևնույնն է, պետք է պահպանեն հրապարակային քննության բոլոր տարերը, ինչ այս դեպքում, եթե դու ցուցակագրում ես հրապարակային քննության մասնակիցներին եւ պահում ես քո մոտ, սա կարող է ահաբեկչության կամ հալածանքի տարեր պարունակել եւ որևէ մեկը կարող է չցանկանալ մասնակցել հաջորդ հրապարակային քննությանը, այսինքն այստեղ կոպտորեն ոտնահարվում էր օրենքը, հենց դատարանի շենքում, հենց դատական դեպարտամենտի ղեկավարի ներկայությամբ, հավանաբար նաև իր հանձնարարությամբ։ Պարոն Հայրապետյան, դուք ինքնաբացարձակ ներկայացրեցիք դատավորին, ինչու, որն է խնդիր, ինչու չեք հավատում նրա անաչառությանը, ի վերջո նոր է սկսվել դատական նիստը, նա դեռևս իրեն պետք է հասցնի դրսևորել, որպեսզի դուք այդ համոզմունքը ունենաք։ Հասկացած, ճիշտ ասած, ես չհասցրեցի ինքնաբացարձակի միջնորդություն ներկայացնել, իմ գործընկերը ներկայացրեց եւ շատ հիմնավոր ներկայացրեց, ինքնաբացարձակի միջնորդության բովանդակությունը հետեւյալն էր, որ եթե ընդհանրապես հաստորեն 6-7 աշխատանքային օր է ունեցել դատավորը, իսկ այդտեղ կար մոտավորապես 10,000 թերթ եւ փաստաբաններին տրվել է 4 ամիս ժամանակ ծանոթանալու գործի նյութերին, ինչպես կարող է նախագահող դատավորը եւ այդ առանցքում էլ նախագահող դատավորը 4 այլ գործեր է վարույթ ընդունել եւ 21 դատական նիստեր է անցկացրել, այսինքն հնարավոր չէր գործնականորեն, որ դատավորը ծանոթ լիներ գործի նյութերին եւ եթե այսպիսի միջազգային իրավունքում այսպիսի նորմ կա, որ եթե ինչ-որ մեկը անուղակի անկողմնակալ դիտորդը չի հավատում այդ ճշմարտությանը, ապա այդ դատավորը պետք է հեռացվի։ Հիմա տեսեք, որևէ մեկը կհավատա, որ դատավորը 8 օր շարունակ չի քնել եւ 24 ժամ ամեն օր ծանոթացել է գործի նյութերին եւ կարողացել է մոտավորապես 30 վայրկյանում ծանոթանալ մի թերթի բովանդակությանը։ Գուցե հմուտ դատավոր է, գուցե անգամ եթե հմուտ է, եթե անգամ հմուտ է, ինձ թվում է ձեր նման կմտածեն գոնե 50%-ը, այն մնացած 50%-ը բնակչության կմտածեն, որ դժվար դատավորը ծանոթանալ լինել գործի ընթացքում։ Այդ դեպքում առանց ծանոթանալու ինչպես են քննելու գործը։ Այո, դրա համար էլ ինքնաբացարձակ հայտնվեց, որ ձևականորեն է քննելու հետևաբար, այսինքն արդյոք որովհետև դուք ունեք կասկածներ, որ նա արդեն ունի պատրաստի որոշում եւ իրեն քննություն իրականում չի տալու։ Այո, որովհետև նա չի ծանոթացել գործի ընթացքին, հնարավոր չէ, որ նա ծանոթանալ գործի ընթացքին, հնարավոր չէ, անձը 8 օր 24 ժամ չքնի, կարողանա 1 րոպեվա ընթացքում 10,000 էջի ծանոթանալ, շատ պարզ հասարակ բացարկել, ինչը դատավորին այսօր երևի հանեց իր այդ կենտրոնաձիգ դիրքից եւ դատավորը դրա համար թույլ տվեց մի քանի բացթողումներ, ինչը անդրադարձավ այսօրվա դատական նիստի վրա, շատ հստակ բացարկել։
Պարոն Հայրապետյան, անդրադառնանք բուն գործին, եւ քանի որ արդեն նախաքննության գաղտնիքի մասին չենք կարող այլևս խոսել, Ժիրայր Սեֆիլյան գումարած 5 այո, այս գործը բաղկացած է 6 անդամից կարելի ասել, նրանց այդ 5 անդամներին Ժիրայր Սեֆիլյանը ճանաչում է։ Եվ Գևորգ Սաֆարյանը, որ առանձին է, այո, Ժիրայր Սեֆիլյանը ոչ, նրանցից ճանաչում է մեկին կամ երկուսին։ Մնացած 3-ը ճանաչում է նրանք նույնպես հիմնադիր խորհրդարանի անդամներ են, այդ առումով։ Ոչ, հիմնադիր խորհրդարանի անդամներ չեն, քանի որ Սեֆիլյանը ցուցմունք չի տվել, ես չեմ կարող հստակ ասել, թե որտեղից է ճանաչում, բայց մեկ կամ երկուսին ճանաչում է։ Մնացած 3-ը, այդ 3-ն էլ են ցուցմունք տալի, որ իրենք չեն ճանաչում Ժիրայր Սեֆիլյանին։ Այսինքն 5-ից 3-ը ասում են, որ չեն ճանաչում, մյուս 2-ը ասում են ճանաչում։ Այսինքն 5-ից 2-ն են ասում, այն ամբողջ մեգադրանքը հիմնված է մեկ անդի ցուցմունքի վրա, դա Հովհաննես Պետրոսյանն է։ Հովհաննես Պետրոսյանը ու ամբողջ, եթե կարծում եք մեգադրական եզրակացությունը, բոլորը Հովհաննես Պետրոսյանի ցուցմունքի վրա է։ Հովհաննես Պետրոսյանը նախաձեռնությունը ցուցաբերել ինքը, այդպես է սկսել ծանոթությունը, Facebook-ով գրել է, Ժիրայր Սեֆիլյանը չի պատասխանել, հետո այցելել է գրասենյակ Ժիրայր Սեֆիլյանը իր ասելով, մի քանի հանդիպում է ունեցել Ժիրայր Սեֆիլյանի հետ, հետո իր ասելով, իբրև թե Ժիրայր Սեֆիլյանը իրեն ինչ-որ գործ է հանձնարարել, այն էլ անմիջական չէ, մեկ այլ անձի միջոցով։ Մյուսները ցուցմունք չեն տվել Ժիրայր Սեֆիլյանի դեմ։ Ժիրայր Սեֆիլյանի դեմ ցուցմունք է տվել ոչ թե դեմ, այդպես կիսադեմ Հրայր Թոփչյանը, որը որ մեր կարծիքով ցուցմունքները չէր կարող արժանահավատ համարվել, որովհետև նա չի ունեցել պաշտպան այդ ցուցմունք տալու ժամանակ, գտնվում էր ահաբեկված վիճակում, չթույլատրվեց, որպեսզի պաշտպանական կողմը հարցեր ուղեն, և ցուցմունքները անտրամաբանական են։ Ինչ է ասում, ինչ է ասում նրա ցուցմունքները, ինչու է անտրամաբանական։ Անտրամաբանականը հետևյալն է, տեսեք, եթե 5 հոգի պետք է զենքեր տեղափոխեին տարբեր տեղից, ակետից բեկետ, այդո բեկետից թեկետը, եւ բոլորի նպատակն էր, որպեսզի պետք է հեղափոխություն կատարվեր։ Հիմա Ժիրայր Սեֆիլյանին մեղադրում են 3 հոդվածներով հեղափոխություն կատարելու, զենքի շրջանառության, շենք շինությունները զավթելու հետ կապված հեղափոխություն կատարելի, նկատում եմ շենք շինությունները զավթելու հետ կապված, բայց մնացածին նման մեղադրանք չկա։ Եթե Ժիրայր Սեֆիլյան ինչ-որ անձնաս միջոցով պետք է շենք շինություն գրավեր, եւ այդ անդիկ պատահաբար ձերբակալվել են ու կալանավորվել, այդ դեպքում ինչու համար Ժիրայր Սեֆիլյանի վրա պետք է դրվի այդ հոդվածը, մնացած երկուսի վրա չդրվի, մեկ այլ անտրամաբանական բան է։ Իսկ ինչ է նրանց վրա դրված, եթե չկան շենք շինություն։ Ուղղակի զենքի շրջանառություն ապօրինի։ Մյուս անտրամաբանական, ակնհայտ անտրամաբանական սա է, որ դեկտեմբերի 1-ին պետք է հեղափոխություն կատարել Ժիրայր Սեֆիլյանը, բայց դեկտեմբերի 1-ը անցել է եւս 7 ամիս։ Ժիրայր Սեֆիլյանին ձերբակալել են 7 ամիս հետո, մայիս հունիսի 20-ին, որ դու դեկտեմբերի 1-ին պետք է հեղափոխություն իրականացնեիր, հետագայում հասկանալով, որ սա անհետություն է, հետևյալ ձևակերպումն են տվել։ Մի խոսքով, չեմ ուզում այդ մանրամասներ ասեմ, եթե կարդաք դատական քննության ընթացքում կբացահայտվի բացահայտ հակասություններ, սա ծիծաղելի մեղադրանք։ Այսինքն արձանագրենք, պարոն Հայրապետյան, գործով անցնող 5 կալանավորված անձանցից 2-ն են, որ ցուցմունք են տվել Ժիրայր Սեֆիլյանի դեմ։ Այո, ասեն մնացածները եւ նրանք փաստում են, որ նա իսկապես Ժիրայր Սեֆիլյանը ցանկանում էր հեղափոխություն անել, շեշտություններ գրավել։ Նրանք փաստում են, որ զենքը եկել է Ժիրայր Սեֆիլյանին, մեկը ասում է, որ Ժիրայր Սեֆիլյանը փորձել է իբրև թե հանձնարարել է Հովհաննես Պետրոսյանին, ով գնացել է հերուստահաշտարակի հատակագիծն է կազմել, հետո տարել է մեկ առաջին մեգադրյալին ընդ, հետո երկրորդին, հետո երրորդի գերպանից հայտնաբերել են դա, հետո պարզվել է նաև, որ մեկ ուրիշ հանձնարարություն է տվել Ժիրայր Սեֆիլյանին, այդ նույն Հովհաննես Պետրոսյանին, ասել ամբողջ մեգադրանքը մեկ անձի ցուցմունքով է, եւ այդ մեկ անձը փաստորեն իր նախաձեռնությամբ սկսել է ցուցմունքներ տալ։ Բայց նաև չի մեղադրվում շենք շինություններ գրավելու։ Այո, նաև չի մեղադրվում, բացի դրանից ամենահետաքրքիրը, երբ որ առերեսվում էր, մեզ չթույլատրվեց հարցեր տալ, ասացին հարցեր տվեք քննիչ այդ Հովհաննես Պետրոսյանին, մեկ մեղադրյալին, հետեւյալն էր հարցը, որ Ժիրակ, եթե դու ասում ես, որ մենք պետք է հեղափոխություն կատարենք դեկտեմբերի 1-ին, ինչու ժողովրդին քո հետևի չտարար եւ ինչու հեղափոխություն չարեցի, որ այդպես է, ես հիաստափված եմ քեզնից։ Այսինքն, այսպիսի մեղադրանքով Ժիրայր Սեֆիլյանին մեղադրել, եթե անգամ նա ցանկացել է հեղափոխություն անի, հետո զղջացել է կամ հետո հրաժարվել է իր մտքից, այստեղ չկա քրորեն պատժելի արարք։ Այսինքն սա արհեստական, քաղաքական գործին ուղղակի առանձնացնում են, իսկ արդյունքը նա է, որ նա իր ընդդիմադիր քաղաքական հայացքերի համար այսօր բնականաբար իսկ թվում է որևէ մեկի համար կասկած չկա, որ Ժիրայր Սեֆիլյանը քաղաք բանտարկյալ է, որովհետև
առանց որևէ հիմքի քաղաքական հայտնի գործին, ընդդիմադիր գործին, կալանավորված են, տեսակցությունները սահմանապակված են, տեսեք, 7 հոգի են մեղադրյալներ, 6-ը անարգել շփվում են հարազատների մնացած անդամներին, այդ թվում Գևորգ Սաֆարյանը, բայց Ժիրայր Սեֆիլյանը 1 տարի է ինքը Հայաստանում ունի կին և 2 երեխա, կնոջ ու 2 երեխաների չի թույլատրվել, որպեսի շփվի. Սա հաշվի հարդար է նրա նկատմամբ, նրա քաղաքական գործնեության նկատմամբ. Էլ չեմ ասում, ինչև իրեն ձերբակալելը բավականին մեծ ընթացք անցավ, տեղի ունեցավ, այդ ստեղծվեց Ժիրայր Սեֆիլյանի դեմ, հետո հերոստատեսությամբ ամենահայտնի ալիքներով սկսվեց հեղինակազրկվել, նրա որակները հրամանատարական պատրաստվել եւ հետագայում նոր այս ամեն ինչը տեղի ունեցավ։ Պարոն Հարապետյան, քանի որ Ժիրայր Սեֆիլյանը կարծես թե միակն է, այո, որ մեղադրվում է շենք շինություններ գրավելու, խոսքը այստեղ հերոստաշտարակի մասին է, այ ինչ այդ շինության մասին է խոսքը գնում։ Հերոստաշտարակ նաեւ զորամաս եւ ասում են, որ Նուբարաշենի զորամասներից մեկը ոչ հստակ, դա էլ այդ վերջի ցուցմունքներից, ինչ որ Հովհաննես Պետրոսյանի ցուցմունքներից նաեւ զորամաս, այո։ Մեղադրանքում նշվում է, թե նա ինչ էր անելու, օրինակ հերոստաշտարակը գրավելու դեպքում, զորամասը գրավելու դեպքում։ Հենց ի վերջո դրդապատճառները պետք է ներկայացվեն։ Այո, ամբողջ հարցը նաև է, որ որևէ բան մեղադրանքում չկա նշված։ Բացի դրանից, որ չկա նշված, մեղադրանքում հետևյալն է, որ նա ինչ որ մեկի ցուցմունքով ասում է, որ դեկտեմբերի 1-ին պետք է լինել, բայց չգիտես ինչի մեղադրում են մայիսի 20-ին։ Հերոստաշտարակը գրավելի հետ կապված, բայց բոլորը ասենք մայիսի 20-ին պետք է հերոստաշտարակը գրավել։ Չէ, ցուցմունքերով պետք է դեկտեմբերի 1-ին գրավել, բայց մեգադրանքի մեջ, որ կարդում ես բազմաթիվ անգամներ, այնպես լղոզված է գրված, որպեսզի կարդացողը չհասկանա, որովհետև չկա տրամաբանական կապ։ Այո, օրինակ մյուս դրվագն ասեմ, որ Ժիրայր Սեֆիլյանին մեղադրում են զանգվածային անկարգություններ նախապատրաստելու համար ապրիլի 24-ին։ Բոլորը գիտեն, որ Ժիրայր Սեֆիլյանի նպատակը իշխանափոխություն իրականացնել, ոչ թե զանգվածային անկարգություններ։ Այսինքն, այն տպավորությունը, որ Գարեգին Չուկասյանը, Գևորգ Սաֆարյանը, Ժիրայր Սեֆիլյանը, Վարուժան Ավետիսյանը եւ Պավել Մանուկյանը իրենց նպատակը եղել է զանգվածային անկարգություններ իրականացնել։ Եվ ամբողջ մեգադրանքը, որ կարդում ես, խոսք անգամ չկա, որ այս մարդիկ քաղաքական գործընթացների մասնակիցներ են ու փորձել են ինչ որ առումով քաղաքական գործընթացների վրա ավդել։ Մի դեպքում իրեն մեղադրում են 4 փայտիկով, մի քանի սպիտակ դրոշով զանգվածային անկարգություններ նախապատրաստել 2015 թվականի ապրիլի 24-ին, այս մյուս դեպքում 2 ավտոմատով պետք է հեղափոխություն կատարել։ Արգրաված են ամենը 2 ավտոմատ։ Այո, 2 ավտոմատ, այն էլ որ ընդհանրապես Ժիրայր Սեֆիլյանը կապ չունի այդ ավտոմատների հետ։ 4 հոգի տարել-բերել, վերջում Ժիրայր Սեֆիլյանին ցուցմունք տվողներից տվողների մոտ է հայտնաբերվել ավտոմատ։ Այո, ցուցմունք տվողների մոտ է հայտնաբերվել, այն էլ պատահական, շատ տարօրինակ է, թե այդ ինչպես պատահական 2 ավտո բախվում են իրար, հենց այդ պահին ՊՊՑ գնդի հատուկ ջոկատի ոստիկաններն են, հենց այդ պահին պատահական ինչ-որ մեկը այդ վարորդներից մեկը ստվարաթղթի արկղը բարձրացնում է, պատահական ավտոմատներն ընկնում են գետնին, ՊՊՑ գունդը այդ ժամանակ հատուկ ստորաբաժանում էր այդտեղը, հենց իրենց ձերբակալում են ու ցուցմունք է տրվում, որ մենք ուզում ենք հեղափոխություն կատարենք եւ Ժիրայր Սեֆիլյանը 300 հոգանոց զինված խմբեր ունի եւ գործում այդպես է նշված, որ 300, այո, 200-300 հոգի։ Ինչու են դատարանում ընդամենը 5-6-ը։ Մնացածը ասում են չեն բացահայտվել, որովհետեւ Ժիրայր Սեֆիլյանը շատ լավ է կարողացել կազմակերպել։ Ծիծաղելի բան։ Այսինքն ազատության մեջ են այս զինված խմբերը։ Այո, զինված խմբերը, այո, ըստ մեգադրանքի, այսինքն հարյուրավոր ավտոմատներ, նռնակներ, չգիտեմ եւ ինչ, այս բոլորը այսօր Հայաստանի Հանրապետությունում շրջագայվում է մեր հատուկ ծառայության քննիչները, օպերատիվ աշխատակիցները հանգիստ իրեն կարողանում են պաշտոնավարել, բայց փաստորեն այսպեսի պայթունավատանգ իրավիճակ է Հայաստանի Հանրապետությունում եւ փոխանակ դատախազությունը բացահայտի այդ 200-300 հոգանոց զինված խմբերը եւ Հայաստանից մաքրեն այդ խմբերը, փաստորեն այսօր այդ 2 դրոշակի, 1 զինվորական պայուսակի, 2 փայտե մահակի համար Ժիրայր Սեֆիլյանին փաստորեն մեղադրում են եւ մինչեւ 15 տարի կարող են դրան Պարոն Հայրապետյան, քանի որ դուք անհեթեթ եք համարում մեղադրանքի հիմքում բոլոր այս ապացույցները, բայց նաև չեք հերքում, որ Ժիրայր Սեֆիլյանը ցանկացել է ճիշտ է իշխանափոխություն իրականացնել։ Այդ իշխանափոխություն իրականացնելու ճանապարհին նա դիտարկում էր նման սցենարներ, ինչ որ շենք շինություններ գրավելը, թե ընդհանրապես նրա ծրագրերում նման քայլեր չեն եղել։ Իշխանափոխությունը եղել է հրապարակային ցույցեր, հանդրահավաքներ, արտոնված, ընդ որում արտոնված հանդրահավաքներ։ Սեֆիլյանն ասում է, ինչ
ճանապարհով էր նա փորձելու հասնել իշխանապողության ցույցերի միջոցով խաղաղ ճանապարհով առանց զենքի։ Սեֆիլյանը քրական գործում ցուցմունք չի տվել, բայց բոլորին հայտնի է, որ քաղաքական գործի չէ, երբ որ իրենք փորձում են, ամենայն հավանականությամբ ես հիմա չեմ կարող ասել, բայց հավանաբար պետք է ժողովրդի համապատասխան քանակ լինել, որպեսզի հրաժարական տրվել, ոչ թե մոբիլիզացիա։ Այսինքն եթե 400,000 ցուցարար են հավաքվում ազատության հրապարակում, ավտոմատ իշխանությունը հրաժարական է տալիս եւ լինում է իշխանապողություն։ Մինչդեռ Ժիրար Սեֆիլյանին փորձում են ներկայացնել ահաբեկիչ, որը զենքերով փորձել է ինչ-որ գործողություններ իրականացնել։ Եթե այդպես է, մենք ունենք շատ լավ հատուկ ծառայության մասնագետներ, թող բացահայտեն։ Իսկ եթե չկա բացահայտում, ուրեմն Ժիրար Սեֆիլյանը ասած թատերական ներկայացումն է, որ երկու հոգի իրար հետ զենք են շրջանառել, որպեսզի հետագայում ցուցմունք տրվի Ժիրար Սեֆիլյանի դեմ։ Այսինքն նպատակը դա է եղել, եւ ամենայն հավանականությամբ ինչ որ մեկը ներդրվել է, եւ այդ ներդրված անձի մոտ հայտնաբերվել է հեռուստաաշտարակի կամ ինչ որ մեկի մոտ այդ սխեման, զենքերը հետագայում այդ անձը ցուցմունք է տվել եւ փաստորեն ստացվում է։ Այսինքն գործ է սարքվել, դուք կարծում եք։ Եթե մի անձի հնարավոր չի, չէ՞, 300 հոգի զինված անձը գլխավոր 300 հոգու ենթախմբերի գետավանել զենքեր, և ընդամենը մեկը ցուցմունք տա, ու Հայաստանի Հանրապետությունում ունենալով այսքան լավ զարգացած հատուկ ծառայության աշխատակիցներ չկարողանան բացահայտել։ Երկու հոգի այսօր իրար հետ խոսում են, հատուկ մեր հատուկ ծառայությունը շատ լավ է աշխատում։ Եթե վերցնեք ցանկացած քերական գործը, ինչպես է բացահայտում, թերթում ես քերական գործը, չկա տեղեկություն, և քննիչը հավանարություն է տալի հատուկ օպերատիվ հետախուզական միջոցառում անցկացնել, և հաջորդ էջում գրվում է, որ հանցագործումը կատարել են հետևյալ անձիկ, օպերատիվ հետևյալները արդեն հրապարակում են դա։ Այսինքն, իսկ Ժիրար Սեֆիլյանին 4 տարի հեռախոսազանգերը լսվել են։ Դա քրական գործում կա։ Նա բոլորի աչքի առաջ է եղել։ Հնարավոր չէ 4 տարի հետևել հեռախոսազանգերը լսվել։ Մենք ունենք 4 տարվա հեռախոսազանգեր քրական գործում։ Որևէ բան, մեկ բան չկա։ 300-ից գոնե 100-ին բարել էր այդպես։ Ամենաֆանտաստիկ վիրտուոզ հեղափոխականը չէր կարող 4 տարի շարունակ, այսօր 21-րդ դարում ընդ որում այդ իր ունեցածը 1-2 գրաֆենյակ է եղել ու գրաֆենյակում էլ ընդամենը, եթե ճիշտ է, 2 փայտե մահակ են հայտնաբերել։ Այդպիսի հեղափոխական ինչպես կարող էր մեր հատուկ ծառայություններին, եթե կարողացել է, ուրեմն հատուկ ծառայությունների ղեկավարները պետք է հրաժարական տան, մեզ պետք է շատ նորմալ քնչական մարմինների ղեկավարներ, դատախազություն եւ հատուկ ծառայության մարմիններ։ Կամ իրենք բացահայտում են 300-ը, կամ հրաժարական են տալի եւ մենք ունենում ենք նորմալ քնչական մարմինների ղեկավարներ։ Ես մտածում եմ ողջամիտ դիրքորոշումը սա պետք է լինի։ Եղա պարոն Հայրապետյան, շնորհակալություն զրույցի համար։ Ես հիշեցնեմ մեր հեռուստատիտողներին, որ զրուցում էինք Ժիրար Սեֆիլյանի փաստաբան Տիգրան Հայրապետյանի հետ։